Մենք շարունակում ենք մեր ծրագիրը եւ տեսա Օլովակի հերոսուհին է մեզ մոտ հյուրընկալվել, խնդրեմ ծանոթացեք։ Այո, ծանոթանանք երգչուհի, երաժիշտ, այսպես ներկայացնեմ, Արփենիկ, բարի լույս Արփենիկ, շնորհակալություն, որ այսօր մեր հյուրն ես, դիտեցինք քո երկրորդ արդեն տեսա Օլովակը, ահա խոսենք դրա մասին մի քիչ։ Ինչու որոշեցիր տեսա Օլովակը հենց այդպես ներկայացնել, ում հետ ես համագործակցել, ո՞նց եղավ։ Տեսա Օլովակը նկարելիս համագործակցել եմ Trilogy Advertising կամպանիա կա Հայաստանում, երիտասարդ ռեժիսոր Միքայել Խալափյան, շատ տաղանդաշատ։ Երգի առանջմենթը Դորյանսի Արմանն է Պահլևանյան, տրիփ-հոպ երաժշտական ստիլի մեջ, որը ի դեպ մի քիչ տարբերվում է իմ առհասարակ ոճից, ավելի ջազային եմ, նախ նշեմ, որ երգչուհի նոր եմ սկսել իրականում երգել, առաջին մասնակցությամբ թավջութակահարուհի եմ, ավելի հեղինակ կատարող եմ այս դեպքում, որտեղ երգերը միշտ գրվում են թավջութակ ձայն այս համադրությամբ։ Համագործակցության միտքը ի սկզբանե Հրանտ Վարդանյանի հետ, երբ որ առաջին տեսահոլովակը նկարահանեցինք, այդպես Միկայի հետ սկսեցինք աշխատել, հետո երկրորդ տեսահոլովակի միտքը արդեն միասին զարգացրեցինք։ Համագործակցում եմ այստեղ բոլոր երաժիշտների հետ, ջազ հիմնականում, որովհետև CD-ն առաջի գրվում է Երևանում, կոչվում է In Between, մեջտեղներում, որտեղ կլասիկայի եւ ջազի խառնուրդ է, որը հուսով եմ ապագայում շուտով արդեն պատրաստ կլինի մի քանի ամսվա ընթացքում։ Այդպես մի համագործակցությունից մյուսը միանգամից։ Այդպես տեսա Օլովակը օրեր առաջ է հայտնվել համացանցում եւ բավականին լավ արձագանքներ են եղել, իսկ համացանցից դուրս ի՞նչ արձագանքներ կային։ Հետաքրքիր։ Քննադատություններ եղել են։ Քննադատություններ միշտ կան, ես կարծում եմ, եթե քննադատություններ չլինեն, երևի թե չի աճի ոչ մի բանի հանդեպ կրքոտ չես լինի, որ ինչ-որ մի բանը, ինչ-որ մի վիճակի վերես հասցնես։ Գիտեք ինչ, անկեղծ կասեմ ձեզ, քանի որ մի քանի երկրների մեջ եմ անընդհատ, ինձ համար համացանցը հիմնական պլատֆորմ է։ Իդեպ շեշտեմ, որ Արփենիկը սովորում է այլ երկրում, Բրյուսելում, այնտեղ սպանում է երկու մասնագիտություն միանգամից, և դրա արդյունքն էլ մենք տեսանք տեսա Օլովակում։ Շնորհակալություն։ Հա, այսպես ասեմ, որ համացանցից դուրս դժվար է մի քիչ, որովհետև երկրից երկիր, այս վիճակն է միշտ։ Համացանցը հիմնական պլատֆորմ է։ Լավ, հետաքրքիր է Արփենիկ, ինչու ջազ, ջազը ձեզ ընտրեց, թե դուք ընտրեցիք ջազը, թե առանձնահատկություններ ձեր տեմբրի, որ դուք այդ երաժշտության… Չեմ կարող ասել դա ոնց է եղել, նախ միշտ սիրել եմ այդ երաժշտությունը, ասեմ, նվագում եմ կլասիկա, նվագել ու լսել եմ ջազ, միշտ լսել եմ ֆյուժն, միշտ, այսինքն կլասիկա լսող երաժիշտ չեմ եղել այդքան։ Եվ դրանից ելնելով, երբ որ ինչ-որ մի տարիքի եկա, որ խառնվեց կլասիկ դիսիպլինան, լսած արդեն հավաքած կուտակած երաժշտությանը, այդպիսի ֆորմայով դուրս եկավ։ Ավանդաբար Երևանը ջազային քաղաք է եղել, բայց այսօր այդպես դժվար է բնորոշել Երևանը, և վստահ եմ, որ դու էլ գիտես, որ ջազը այդքան massայական երաժշտություն չէ, մանավանդ մեր երկրում, և պահանջարկվել այդքան մեծ չէ, դա քեզ չի անհանգստացնում, թե դու շատ հավատարիմ ես այն ժանրին, որը ընտրել ես։ Ես անկեղծ ասեմ, կլասիկան շատ ավելի ցավոտ տեղում է այսօր Հայաստանում գտնվում, քան ջազը, որովհետև այսպես ասեմ, հա, ջազ երաժիշտները այսօր նվագում են ակումբում ջազ, նվագում են էստրադայում էստրադա, նվագում են, չգիտեմ, հայկական տրադիցիոն երաժշտություն, 6-8-ում կոպիտ ասած 6-8, այսինքն մեր երաժիշտները այսօր անգամ ֆլեքսի երաժիշտներ են համարում, ճկուն, այո, երաժիշտը երևի իրականում երաժիշտը ամեն ինչ պետք է կարողանա նվագի, կարծում եմ, որ ջազային, իսկապես ճիշտ ասացիք, ավելի ջազային է, հաստատ ավելի ջազային քաղաք է Երևանը, քան կլասիկ։ Բայց սովորաբար դասական երաժշտության մեջ գտնվող երաժիշտները շատ դժվար են դավաճանում դասական ոճը։ Ես հեշտ եմ դավաճանում։ Շատ իդեմ, իմպրովիզի սիրահար եմ դրանից է։ Ահա, այսինքն ըմբոստ ոգի ունեք։ Այո, կարծում եմ։ Եվ հետո ջազը այդքան էլ, դժվար չէր ջազի հետ դավաճանել, այդպես ասեմ։ Եթե սիրում ես իհարկե։ Շատ լավ, մենք նորություններից նաև հասկացանք, որ լինելու է արդեն ձայնասկավառակ, շատ շուտով, իսկ հետո համերգային ծրագիր… Ես դուետային համագործակցում եմ իմ ամենաշատ սիրելի Տիգրան Պետրոսյանի հետ, իր ձայնը ինձ ՀՀ-ում ամենահարազատ տղամարդու վոկալ ձայնը, ում հետ ես իսկապես կարող եմ համագործակցել, որտեղ մենք տեմբրային են բավականին մոտիկ ենք իրար, դա հետո հետագայում, երբ որ դուետը մեր առաջին ընկերության մասին ենք, իդեպ երգում, Սերջ չկա այնտեղ, այնտեղ կա միայն ընկերություն,
Երբ որ պատրաստ կլինի, հուսով եմ կարողանանք ներկայացնել ձեզ միգուցե դա անգամ միասին։ Կտեսնենք հետագայում ոնց կստացվի, բայց այդ պլանավորվում է արդեն։ Փաստորեն Արփենիկ, սահուն քայլերով գտնում ես հայաստանյան շոու բիզնես։ Չէ։ Դե անցնում ես դուք։ Շոու բիզնես չեմ, նու մտնում եմ։ Հուսանք որ նա կքայլի ընդհանրապես աշխարհով երկրագնդի վրայով, կլինի երաժշտական պլատֆորմա, որը գալիս դուրս է գալիս Հայաստանից։ Տիգրան Համասյանը միշտ այսինքն դու քո ստեղծագործական կյանքը այստեղ ես պատկերացրել։ Ես այստեղից եմ դուրս եկել եւ այստեղ տեսել եմ երաժիշտներ, ես համագործակցում Խաչիկի հետ Սահակյան, որը Time Report Jazz խմբի կիբորդիստն է, ում հետ նաեւ գործիքավորում ենք։ Ու համագործակցում եմ Վահագն Հակոբյանի իբ դա ձեր voice project-ի ստեղծարարն է։ Այսինքն այստեղ այնպիսի երաժիշտներ կան համագործակցելու, որ չի տարբերվում աշխարհում մակարդակի տեսքով, այսինքն առումով չի տարբերվում։ Ուզում եմ ասել, որ եթե կա դրա հնարավորությունը, ինչի գնալ մեկ այլտեղ, կամ ինչու չանել այստեղ, հետո գնալ։ Իսկապես։ Ես ուրախ եմ, որ մենք ծանոթացանք, որովհետև այսօր ձեզ կարող եմ ներկայացնել որպես շատ լուսավոր եւ պայծառ անձնավորություն, շատ հաճելի է, որ դուք ակ ստեղծագործում եք եւ հուսանք, որ իսկապես այստեղ առիթներ կունենանք հանդիպելու եւ խոսելու արդեն ձեր ձեռքբերումների մասին, նոր ձայնասկավառակ, նոր տեսահոլովակ եւ ընդհանրապես ձեր անունը, դուք Տիգրան Համասյանի անունը հնչեցրեցիք։ Աստված տա, որ նաեւ ձեր անունը այդպես հաճախ եւ սիրով հնչի։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն հավերի համար։ Ձեզ ամենալավ բաներն ենք մաղթում։ Եվ բարի եւ Մանապես։ Սիրելի երևանցիներ, եւ ոչ միայն, այսօր մենք պատրաստել ենք այսքանը, մեզ մոտ արդեն նախատանական դրամատրությունը, ինչը եւ ձեզ ենք մաղթում։ Եվ նաեւ ողջունենք մեր մյուս հանրապետության մյուս քաղաքների բնակիչներին, ինչ չէ արտասահմանում ապրող մեր հայրենակիցներին, եւս մեկ անգամ ձեզ ողջունում ենք։ Ձեզ ենք մաղթում բարձր դրամատրություն եւ շնորհակալություն հայտնում, որ առավոտը որոշեցիք անցկացնել մեզ հետ։ Հաջողություն։